Հարմենամարտերի Ըմբիշ Շարման Ծառուկյանը 2019 թվականին առաջին հայլերը կատարեց UFC-ում։ Արմանը 2019 թվականի մարտին պայմանագիր կնքեց UFC-ի հետ, իսկ ապրիլին անցկացրեց առաջին մենամարտը, որտեղ միավորներով ցավալի պարտություն գրեց Իսլամ Մախաչևից։ Այնուհետև Ուլիսին Ծառուկյանն առաջին հաղթանակը տոնեց Կանադայում՝ մրցակցի իսկ հարկիտակ պարտության մատնելով Օլիվիե Օբեն Մերսիենին։ Այսօրին Ըմբիշը Երևանում է։ Արմանը մեծացրություն ներկայացրեց Իրանց աշտանապարը։ Ծնվել եմ Ջավախքում, մինչև 18 տարեկան հոկեյով եմ զբաղվել։ Այնուհետև խնդիրներ առաջացան, հետո ցանկություն ունեի մենամարտել։ Զգում եի, որ դա ինձ ður է գալիս եւ սկսեցի զբաղվել իմ սիրած սպորտաձևով։ 19 տարեկանում տեղափոխվեցի Ռուսաստան եւ կարճ ժամանակահատվածում լուրջ նվաճումներ գրանցեցի։ Դարձա MMA-ի աշխարհի չեմպիոն, նվաճեցի Նայեվ Ասիայի չեմպիոնի կոուչումը, նայեվ Ռուսաստանի սպորտային ըմշամարտի սպորտի վարպետը։ 13 հաղթանակ ունեի եւ ինչպես բոլորը, այնպես Գլխավոր նպատակս է վերցնել UFC-ի գոտին։ Ամենավարտ գոտեմարտը թվով 9-րդն էր, երբ գնացի Կորեա եւ մեկ դիշերվա մեջ նիհարեցի 10 կիլոգրամ։ Դա կհասկանան միայն սպորտսմենները, լավ պատրաստ չէի, որովհետեպ թերա գնահատել էի մրցակցից, բայց դժվարությամ կարողացա հաղթել։ Մարզիկը UFC-ում ներկայացնում է Հայաստանը։ Դա եղել է նրա կամքն ու ցանկությունը։ Որը պայմանագիր կնքեցի հնարավորություն ունեի ընտրելու, թե որ երկիրն եմ ներկայացնելու։ Եվ ես entrեցի Հայաստանը։ Խաբիբ թե Քոնոր Հարցին արմանա տվեց կոնկրետ պատասխան։ Խաբիբ Նուրմագամեդով։ Խաբիբ Նուրմագամեդով։ Կցանկանայի նրա հետ մենամարտել, բայց նա արդեն կարիերայի མ་йրամուտին է ու օկտագոնում մեր հանդիպումը գործնականում հնարավոր չէ։ Հաջորդ մենամարտը Ցարուկյանը կանսկացնի ապրիլի 11-ին ԱՄՆ-ում մրցակցի մասին տեղեկություն կլինի այս ժամանակ, երբ նոր պայմանագիր կնքի UFC-ի հետ։ Արմեն Գարամյան, Հովանես Վարդանյան, Հակոբ Թումանյան՝ լուրեր։